հիմա փորձենք հույսով ենք կապը չի խանգարի, կարողանանք մեր մտքերի միջև չարտահայտել, ուրեմն իրավիճակի մասին եւ անելիքների մասին։ Սկզբից իրավիճակի մասին կապված այս վերջին տարածված լուրերին, որ Ադրբեջանը Ալիևը իր վերջի հայտարարությունում սպառնացել է նոր պատերազմով։ Ուրեմն այսպես ասեմ, նոր լայնամասշտաբ պատերազմ Ալիևին դեռ այդ իրավունքը չունի, իշնորիվ արևմուտքի, կասենք ինչու եւ ինչ պատճառներով, բայց դե վերադառնանք Ալիևի հայտարարությանը։ Ինչի՞ եմ ասում, որ ինքը ոչ թե սպառնացել է, այլ ընդհակառակը ինքը ներքին էլեկտորատի համար ինքը փաստորեն ապրավդուվոյից է։ Իրան այդ կակարած հենց հետա այդ պատերազմը չսկսելու համար եւ այդ Արցախի հարցը միջև չլուծելու համար։ Հիմա մեջ բերեմ Ալիևի հայտարարությունը, այս վերջի հայտարարությունը, որով որ այդ նման տարակուսանք է առաջացրել։ Ուրեմն Ալիևի հայտարարություն եմ անում. Мы никогда не допускали поспешности. В этом нет необходимости. Сегодня и сила на нашей стороне, и время укрепляет наши позиции, и международное право. Мировое сообщество уже однозначно признает Карабах неотъемлемой частью Азербайджана. Мы можем подождать. Еще раз говорю, мы не торопимся. Эса Эгэл Алиеви Хайтаруцуну. Բայց քանի որ դա արել է, այդ հայտարարությունը արվել է զինվորականների ֆոնի վրա, այն տպավորությունն է, որ պատերազմ է պատրաստում ընդհակառակը, քանի որ արևմուտքում իր ուլտիմատում են դրել, որ լայնամասշտաբ պատերազմի մասին, ընդհանրապես պատերազմի մասին մոռանա։ Սա եւ Ալիևը եւ հետո էլ Զաքիր Գասանովը, իրանք եթե ենթատեքստը նայենք, ապա հենց էտա, որ իրանք արդարանում են իրանց հասարակության մեջ, որ այդ գործողությունները չեն սկսում, եւ միջև այսօր եւ Ստեփանակերտ չեն կարող այցելեն, ինչ որ իրանք են խոսք տվել, ֆլագը կախեն, եւ Արցախի պաշտպանության բանակը դեռ շարունակում է գործել։ Սա է իրականությունը, իրականում ոչ մի այդպիսի ուղղակի պետք չի վախի մտնոլորտներ շնչել այդ Ալիևի զորուսներից, եւ այնինչ որ ասում եմ, վես միր պրիզնալ Ղարաբաղ նյատիևլիմի չեստյու Ադրբեջանը, մենք էլ կասենք հակառակը, վես միր պրիզնալ Ղարաբաղ կակ սպորնի վապրոս, կատորի դոժեն լիշիցը в рамках Минской группы ОБСЕ։ Էսա իրականությունը, եւ խոճապի մի մատնվեք, բայց փոքրամասշտաբ պատերազմական գործողություններ հնարավոր են, որ Ադրբեջանը Ռուսաստանի հետ պայմանավորված այսպիսի ճնշումներ գործադրի մեր վրա։ Եվ հենց նոր օրեր առաջ, երբ որ Ադրբեջանը ռազմական ուժը օգտագործել եւ ունեցել են զոհեր, դա հենց Ռուսաստան-Ադրբեջան պայմանավորվածություններ։ Հիմա ներկայացնենք ինչումն է հարցը։ Փաստորեն մենք տեսնում ենք, որ այս բանակցությունների դաշտը տեղափոխվել է արևմուտք։ Մոսկվայում հանդիպում 20 րոպեին խոսում, գնում Ամերիկա, օրերով բանակցություններ է գնում։ Սա նշանակում է, որ Ռուսաստանին այս դաշտից հանում են։ Եվ Ռուսաստանը իր շահերից ելնելով ինչ պետք անի։ Պետք է Սաբատիրովը տանի այդ բերեգավորները։ Դրա համար այդ երբ որ զոհ են տվել, այդ օրը ռուսները իրանք են պրավակացարել, իրանք են սկսել, որ Ադրբեջանը այդ բանը ռազմական գործողությունները ուժ կիրառի, պատճառ ստանա մեր ազգային ժողովը, դուրս գա հայտարարի, որպեսզի բանակցությունները արևմուտքում կայնեցնեն, Ռուսաստանի դուտքի տակ պարելով։ Էսա արել մեր ազգային ժողովը։ Եվ այդ 4 զոհերը դա հենց մեր ազգային ժողովի նաև մասնակցությամբ է եղել։ Էսա իրականում կատարվել։ Եվ նման բաներ, ինչքան որ մեր ազգային ժողովը ռուսի թելադրանքն է անում եւ դառնում փաստորեն նաեւ Ալիևի կամքը կատարած, այս առումով հնարավոր է, բայց դե մենք պետք է պատճառը հասկանանք։ Այդ այնպես գնում են իրանք իրանց մեջից դուրս զրուցներ են անում ազգային ժողովը, երբ որ մենք ենք առաջարկություններ արել կոնկրետ, հարց են տալի, բա որ ավելի վատանա, ով է դրա պատասխանը տալու։ Լսեք, ինչի պետք է վատանա, սա տրամաբանական բաներ ենք ասում հիմնավորած։ Բա որ վատացել է, դրա պատասխանը ով է տվել։ Ձեր որդիները չեն զոհվել, գնացել տենց քնում եք, էլի։ Հանգիստ ձեր համար հենց Արտուր Թովմասյան առաջինն էլ ձեզ եմ դիմում։ Այո,
ձեր վրա չեք այդ հարվածը ստացել, դրա համար տենց հեշտ-հեշտ ռուսը ինչ ասում ա, տենց թուրքի հետ խաղեր եք խաղում, ձեր արևին, Արցախը փրկում եք, Ռուսաստանի հետ մեկտեղ, որ Ռուսաստանը ինքը իրան չկարողանում փրկել։ Մենք պետք է հասկանանք, որ այսպիսի վտանգավոր քայլեր ա գնում, այո, համատեղ աշխատում են եւ այսօր էլ դոշ են ծեզում, որ ռուսի կողմն են պահել իրանք։ Եվ տեղը ունենք այն ինչ որ ունենք, բացի դրանից մեր ազգային ժողովը ամեն կերպ խուսափում ա արևմտյան դաշտ մտնելու համար եւ ամեն ինչ անում ա, որպեսզի դա չլինի, էլի ռուսի ու թուրքի թելադրանքի տակով։ Օրինակ, նենց պայմաններ են դնում, որպեսզի բանակցություններ Ստեփանակերտ Բաքու երրորդ պետությունում միջազգային դիտորդների բանով առաքելության ներքո չլինի, որտեղ սա Ռուսաստանին ձեր չի տալիս։ Մեր շահերը էստեղ զորոյական, մենք մեզ ենք վնաստալի, բայց մեր ազգային ժողովը, մեր կուսակցությունները, ազգային ժողովում ներկայացած ուրիշ ղեկավարները բոլորը ռուսահպատակ են։ Դրա համար էլ այսօրին ենք, մենք պետք է հասկանանք սրա վտանգը։ Բացի դրանից, լավ, անցնենք առաջ անելիքների մասին։ Նոր ուրեմն այդ Միջանցքի ապաշրջափակման ժողովրդական շտաբը հայտարարություն ա արել, որ սպասում ենք միջև վաղը սպասելու համար էլ կան կոնկրետ պատճառներ, առաջինը Լենցովի վերջնական պատասխանահանդիպում լինելու ա թե ոչ, եւ Ռուսաստանի վերջնական սպասում են այդ ճանապարհը բացում են թե ոչ։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ այս դեպքում ճիշտ ասած, անկեղծ ասեմ, երբ որ ասել ենք հայտարարվել է, որ Լեցովի այդ հանդիպում, որևիցե, եթե սուբյեկտիվ կարծիքս հայտարարեմ, որևիցե ակնկալիք չկա, որ դրանից հարց ա փոխվելու։ Բայց ինչի համար աշտաբը այդ հայտարարությունը արել, որպեսզի մնացածի մոտ հարցեր չառաջանա, բայց ինչի եք տենց ճնշումներ գործադրում, միգուցե բանակցեիք, մի բանի կհասնեինք, հիմա մենք գնանք այդ բանակցություններին, կլինի այդ բանակցությունները, արդյունքները հայտարարենք, չի լինելու, անցնելու ենք մեր քայլերի, մեկ ավ լուբոմ սլուչի շտաբը ԱԲ պլաների միշտ ունի, կլնի, չէ, մյուս ճանապարհով են գնում։ Հիմա մեր ազգային ժողովը պետք է հասկանանք, որ կուսակցությունները Արցախի հանրապետության ազգային ժողովում ներկայացած կուսակցությունները քաղաքական իմպոտենտներ են, նրանք բոլորը միջև վերջի պահը այդ այնձ ռուսին են ծառայելու, Ռուսաստանի հրամաններն են կատարել, 4-նիմ եթե դա հենց լինի, միակ ուղակի Ռուսաստանը մեր ու ռուսների շահերը համընկնի, բայց այդտեղ չկա այդպիսի բան, այդտեղ կա Ռուսաստանի ու Թուրքիայի շահերն համընկնում, մեր ազգային ժողովն էլ այո այդ դուտքի տակապարը։ Հիմա ի՞նչ վիճակ է մեր ազգային ժողովում։ Ուրեմն կես դարած մի մասը դաշնակներ ԱԺԿ Մեկելի Վիտոյի կուսակցությունը սաղ գնացել են Ռուբենի տակը, հիմա Ռուբենա կանտրալի երկտամ Ռուբեն Վարդանյանը, ազատ հայրենիքը նայած, եթե ինչ որ ձև պետքա իր աշահերը բռնումա այդ երյակի հետ, ինքը անցնում ատեղ միասնական հայրենիքի դեմ իր քայլերը անում, երբ որ պետքա այդ երյակին ճնշի, անցնում է միասնական հայրենիքի կողմ եւ անցնում եւ իր հարցերը լուծում է մնացած երեք կուսակցության հետ եւ ունենք միասնական հայրենիք, որը որ սենց այսպիսի իրավիճակի ազգային ժողովում։ Հիմա մենք որևիցե սպասելիք պետքա չունենանք Ռուբեն Վարդանյանին։ Ռուբեն Վարդանյանի շնորհակալություն, եկել է այստեղ ապրում, կենացներ ա լավ ասում, թողասի հետել ա միգուցե ժողովրդին ոգևորում, բայց ռեալ քայլեր չի անելու, որովհետև բնականաբար ռեալ քայլը ո՞րն ա, ու Ամերիկայի հետ չենք խոսալու, մեր խոսքով մեր զրույցը Ռուսաստանի հետ ա, եւ Ռուբեն Վարդանյանը երբեք Ռուսաստանից պակլոն տալուց բացի ուրիշ ոչ մի բան ինքը չի անելու, քայլ չի անելու, կարող առանձին տեղ խոսա բան, բայց հրապարակային ու քաղաքական քայլ ինքը չի անելու։ Դրա համար մենք պետք է հասկանանք ինչու եւ այս բոլոր երեք քաղաքական կուսակցությունները իրանք հենց Ռուբեն Վարդանյանի հետ մեկտեղ, այդ որ ասում ա, իրանք անզոր են, բայց վնասից բացի օգուտ չկա։ Ինչ վերաբերում ա միասնական հայերենի կուսակցության լիդերի վերջի հայտարարությունները, որ պետք ա գնանք բանակցությունների, ունստի միջազգային մեխանիզմների մասին ընդհանրապես չի խոսում ինքը, եւ խոսում ա փող վստահության մտնոլորտի մասին։ Հիմա հարց, այդ ինչ է գնում հազնեք, մի ուստուկ կա պետք ա գնա Արցախը, որ եթե փող վստահության ա, փոխհոստահության ուզում հասած լինի, դե ուղղակի գիտեք, թե որ ձեր կուսակցության ղեկավարը Սամվել Բաբայանն է, ինքը հենց որ գնա դեք նստի Ալիևը միանգամից դեմը չոկելու է, բնականաբար սա հեքիաթներ է, չէ, մնում են բանակցություն, հայ բանակցություն, ու այն բանակցությունները արևմուտքի դաշտը թողած, որը որ մեզ ձեռ ա տալի, որտեղ մեզ մարդի տեղ են դնում, եւ որպես կողմ ենք
գնալու բանակցեի, ոչ թե անկախ պետություն, այլ որպես վեճի կող, մենք դրանից ավելսկի հիմա չենք էլ կարալու որևէ մի բան անենք, այլ դրան էլ որացնենք, դա ինձ լինելու է ամենամեծ ռեզուլտատը, բայց դե հիմա այդքան որ Սամվել Բաբայանը կրկնում է փող վստահության մտնոլորտ, 9 դեպուտատ ունեք, այդ ինչի այդ 9 դեպուտատից մեկը չի հայտարարում կոնկրետ ինչ է կանելու այդ փող վստահությունը որ լինի, ինչ ինչ զիջում եք գնալու կամ ինչ մոտեցում եք ցույց տալու, 9 դեպուտատից մեկը դուրս գա խոսա, որ հասկանանք, բայց իրականում դա այդպես չի, իրականում Սամվել Բաբայանը նստած սպասում է վիճակը, վատանա իշխանություն զավթի, բայց չի լինելու, այդ զավթերն էլ չի լինելու, այդ հեքիաթներից էլ պետք է ֆրծնենք եւ անցնենք համաժողովրդական ինքնակազմակերպման, մի որպեսի մի արդյունք ունենանք, որոնք են քայլերը, այ վաղը որ արդեն օրվա առաջի կեսում, օրվա առաջի կեսին որոշ բաներ պարզի, հիմա ես այն ինչ որ ասում եմ տարբերակներ, որը որ հնարավոր է անել, բայց այդ վերջնական քայլերը, ուրեմն այդ շտաբի նախաձեռնող խումբը ինքը համաձայնեցնելու է հասարակության հետ եւ անցնելու են քայլերի, բայց որոնք կարող անեն պոտենցիալ քայլերը, ուրեմն պոտենցիալ քայլերը նրանք են, կախված են լինելու ինչքան մարդ հավաքվի, բնականաբար եթե քիչ մարդ է հավաքվում, հրապարակային դաշտում ճնշումներ գործադրելուց բացի մնացած հարցերը լինելու է որոշ խնդիրներ, լուծելի կլինի թե չէ տեղը կողոշենք, բայց դե հիմնականում ճնշվելու է հրապարակային դաշտում, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք ինչ վիճակը մենք, չէ՞ ասում են ճանապարհը պետք է բացենք, սկսվում է հարցեր, ովքեր են, ինչ են, բա կարողավ դուրս պաշտոնի են գնում, ասեք Արցախին, եթե ճանապարհը չի բացում, երկար ապագա չունի, ի՞նչ պաշտոն։ Ու ի՞նչ անձնական շահեր կարող է լինի։ Կոնկրետ հայտարարած, ճանապարհը բացվեց, շարժումը ստեղ արդեն անելիք չունի։ Եվ այդ բոլոր զորուսները, իրանք իրականում, ես ինչի՞ եմ սրան անդրադառնում, որովհետև ապրիլի 23-ին, ապրիլի 23-ին, երբ որ բանը այդ միջանցքով արդեն սկսել են մարտիկ անցնելը եւ թուրք-ադրբեջանցի զինվորականներ դրանց ստուգում, ճիշտ ասած հենց որ ինտերնետում ես դա տեսել եմ, միանգամից ոնց ասեմ, հենց որ ասում եմ, ու շատ վատ վիճակում եմ հայտնվել ու հայտարարել հավաք, ինքնաբուխ տեղում մի ժամ ասել եմ, մի ժամից հավաք է սկսում, անձրև եկավ եւ այլն, հավաքին քիչ մարդիկ եղան, ինչ անում Վիտալի Բալասանյանի, չգիտեմ, դեռ իրա ձակերը, սենց ասեմ, ուրախանում եմ, որ Սպյան Արտուրի հավաքին քիչ մարդ է գնացել, ցիկ դուք ուրեմն ավելի հարմար է, պատրաստեք մեր հետ պայքարը շարունակեք, բայց դե գնաք թուրքի տակը մտնեք, էլի։ Այս մոտեցումները մենք պետք է վերացնենք եւ կոնկրետ գործից խոսենք։ Մենք տեսնում ենք Ադրբեջանը կոնկրետ պայման ադրել, որ դեղով ուրեմն այդ սնաբժենի չի լինելու, ուզում են արևտուր անեն, թող գնան Աղդամ։ Ու տեսել ենք Կալիբր ԱԶ-ը, դա Հաշմիկ Ալիևն է խոսում, ինչ ռոլի կա հանել։ Ղարաբաղցիներին ասել են՝ դուք վայրենի կատու եք, մենք ձեզ սովածացնելու ենք, երբ որ սովածանաք, արդեն դառնալու եք Պրելեժնի փիսիկներ, այլ տարբերակ չկա։ Հիմա ովքեր որ չեն ուզում փիսիկը լինեն Ադրբեջանի, պետք է դուրս գան միանան շարժման, եթե շատ ալնում այդ շարժման քանակը, ուրեմն ամեն հարց լուծվում է, բայց դե կուսակցությունները ես Արայիկ Հարությունյանի մասին եմ ուզում մի բան ասեմ, շատ կարևոր, ուրեմն եթե Արայիկ Հարությունյանը այս բուկալնի վաղը մոտոր վաղը այս միջև էս հարցերը պարզվի վաղվա առաջի կեսին, եթե ինքը ոչ մի քայլ չի անում, չի պատրաստվում անի, ուրեմն այս ամբողջ մեղքը բարձվում է Արայիկ Հարությունյանի վրա եւ ինքն ալնելու նաեւ պատասխանատու, բայց ինչ կարող ենք անել մենք, բնականաբար եթե շատ լինենք Արայիկ Հարությունյանը տեղ չլինելու գնալ, ինքը միանալու է կամ այդ քայլերի, ինչ ենք անելու այդ դեպքում, եթե ունենք ոչ թե տասնյակներ, այլ հազարավորներ, ռուսներին վերցնում ենք լենցովին հետներս, ասում ենք գնում ենք միջանցքը բացենք, դու էլ արինտեղ անվտանգությունը ապահովի եւ սապարավարժենի, եթե լեն հազարավոր մարդիկ, ու եթե Արայիկ եւ այս կուսակցությունները գոնե մի քիչ փորձեն իրանց մեղքերը քավեն, պետք է միանան ու իրանք էլ մեկտեղ լենցովին պահանջեն եւ ռուս խաղապահների հրամանատարներին, նույնիսկ լենցովը կարողան ստի վերտալու թռնի, էդ էլա կապ չունի, ով որ որնեն, ու ուղեկցում ենք դեպի կամուրջ, սրա մասին երբ որ այդ էս ինչ որ ասում են պոտենցիալ քայլերա, նախաձեռնող խումբը վերջի բառը ինքն է ասելու, երբ որ
բանը։ Սարուղակի իմ կարծիք սա, որ վաղուց եմ ես դրա մասին մտածել ես տարբերակներին, հիմա արտահայտվում են։ Ինչ պատասխանա, բա որ գնանք, բա որ կոտորեն, բա ինչ ենք անելու այդ տարբերակ։ Ուրեմն կա ռազմական ճանապարհ ուծելու, կա հասարակական քաղաքացիական շարժման ճանապարհով։ Երկրորդ դեպքը քաղաքացիական շարժման ճանապարհով միանշանակ վտանգը եւ զոհերը եւ վնասները ավելի քիչ են լինելու, քան գնանք ռազմական ճանապարհով։ Կամ ինչա նշանակում, բա վտանգը բա իհարկե է կա, բա ոնց կարող վտանգ չլինի, բա ինժեներներ են դե կայնած վտանգի տակ չեն, այդ մենք ենք էլի վտանգից խոսում։ Այ մի տարբերակ ասում եմ, Ադրբեջանի փիսիկ լինելն է, կամ գնում եք փիսիկ եք դառնում, կամ էլ ամ այդ վտանգի մեջով անցնում եք, այ տարբերակ էլ չկա։ Ու ասեմ, վտանգը ստեղ նվազագույնն է, ինչու որև հետև են կամուրջի վրա ճշնամին իրան այնպես ազատություն չի կարելի թույլ տալ, քանի որ արդեն եվրոպացիները եկել են դաստիարակել։ Մեր աշների առաջ ռուսը գնա թռչնամու դրոշակը բարձրացրեց Բերին, այդ բետոնե պլիտաները դրին, սա Ռուսաստանի առանձն էր։ Եվրոպացիները եկան ճանապարհը գոնե Կարմիր խաչի համար բացեցին, բաները հանեցին, այդ բետոնե պլիտաները, եւ գոնե հիմաններին հիմա կարում ենք տանենք, բայց ի՞նչ է արել մեր ազգային ժողովը։ Մի շնորհակալություն հայտնել, ասում եք, ինչի արև մուտքում ես չի օգնում, որովհետև մեր ազգային ժողովը էլեմենտար կուլտուրա էլ չունի, գոնե նման դեպքերում հայտարարություն անի, որ այն մարդիկ իմանա, որ իրանց արածը գնահատված է։ Ուրեմն Պարլամենտի ասամբլեայի Սովետը Եվրոպի կոնկրետ թուղթա հրապարակը եւ իօքուտ մեզ կոնկրետ հիմքեր արդեն տալիս, որպեսզի որ մենք շարունակենք մեր պայքարանկախության համար, միայն մի Արտուր Թովմասյանա դուրս գալի արձագանքում։ Բայց երբ որ պետքա ռուսների, թուրքերի հետ խաղ խաղան, մեր զինվորների արյան գնով, ամբողջ բանը դուրս է գալի, ռուսի դուտկի տակ սկսում արևմուտքի դեմ խոսելը։ Դրա համար էլ այսօրին ենք, ասում են բանը Հաղագայի դատարանի վճիրը լավ, ինչի չկայանում, ասեմ ինչի չկայանում։ Հաղագայի դատարանի վճիրը եթե իկատար չեն ազնում, ուրեմն օրենքով դատարանը պետքա դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ դեղ արդեն որոշումը կայացնում, պատժամիջոցներ է, պատերազմ է, թե ինչ տարբեր, թե ուժով է, թե ոնց։ Բայց դե այդ նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդում հիմա Ռուսաստանն է նստած, Պուտինը, վետոյի իրավունքը ձեռը, բնականաբար իմաստությունին դեղ դիմեն, որովհետեւ Պուտինը էլի Ալիևի շահերն է պահելու, որպեսզի հասկանանք ինչ է կատարվում։ Բայց մենք պետքա չնայենք այնպես բաներին, պետքա այսքանը գիտակցենք եւ գիտակցված քայլեր անենք։ Այո, այսօրվա դուրսությամբ Պուտինը ավելի մեծ վտանգ է, քան Էրդոգանը, որտեղ Էրդոգանին Սովետ Բեզապասնությունի վետո չունի, բայց Պուտինը մեզ միջևեր չհանգարելու է ու խանգարում է։ Մենք այսքանը պետքա հասկանանք։ Ուրեմն բերեք վաղը միջև առաջի կեսը օրվա սպասենք, ինչպես որ հայտարարել են, խոսք են տվել օրվա երկրորդ կեսին լինելով հայտարարություններ կոնկրետ առաջարկություններով, եւ դրա ռեզուլտատը, արդյունքը այդ գործի կախված առնելու մեր ժողովրդից, կլինի շահագրգռվածություն, մեծ քանակի ժողովուրդ կներգրավեն, ամեն ինչի կհասնեն, չի լինի, մի քիչ ուշ կլինի, կսովածանան, կգան կամ կդառնան փիսիկ։ Դե փիսիկները փիսիկ, մենք փիսիկների հետ գործ չունենք, բայց դե մեծ քանակով, հազարավորներով մենք պահանջելու ենք, եւ եթե Արայիկ Հարությունյանը ինքը ինք չանի, եւ իրանց էլ վերցնելու են, գնանք ռուսներին էլ վերցնենք, քշենք դեպի կամուրջ, եւ խաղաղ պայքարով մենք այդ հարցերը լուծելու ենք։ Ու ասեմ, այդ կամուրջի վրա էլ մի վախեցեք, այնտեղ մեր դիրքերը բանի ավելի լավ է, քան Թշնամուն։ Եթե իրանք մեզ դե կրակեն, իրանք ավելի ծանր վիճակի մեջ են ընկնելու հենց այդ առումով, բայց մեծ հավանականությամբ գործը դրան չի հասնելու։ Հասնի, չհասնի, սա ավելի քիչ վտանգ է, քան ռազմական ճանապարհով, կամ էլ քան սովի ենթարկեն մեզ։ Այլ տարբերակներ չունենք, եւ մենք այսօր հասել ենք սրան, որովհետեւ մեր հասարակությունը պասիվ էր, իսկ մեր ազգային ժողովն էլ վախած հանձնեց լաչինը, ամբողջ քաշատաղի շրջանը այս նույն ազգային ժողովն է հանձնել, ովքեր այսօր փրկիչներ են խաղում, ամեն զիջումի գնացել եք, Ռուբենին հանի, կահանքը կայնեցրիք, ամեն ինչ ասել արել եք, ինչի եք հասել, այն վախտմանից ենք ասում, որ մի գնացեք այդ զիջումներին, բա բլակադային ենթարկելու, լսեք, առանց հետ էլ ենթարկելու են,
Եթե չանեիք դուք ձեր այդ հազնվող պարտված քայլերը, այո, Արցախ էլի կլներ բլոկադային, բայց քաշաթաղի ամբողջ միջածը կլներ մեր ձեռը, եւ դա օրենքով ապահովված էր։ Չարեցին, միչեւ այսօր գնում են զիջումների վախազների պես եւ վերել հասցրել այս վիճակին։ Հասարակությունն են փոխարենը համախմբվի, բայց չէ այս ով է, բայց ում մարդն է, բայց նրա մասին էս են ասում, էն են ասում, BBC-ների պես տենց մեկ են որ ասում է տետևից վեդրո կախեք, էդ է ձեր գործը, կամ էլ մի մեծ մասին, կամ էլ ասում են, էդ որ կայն եք, միջև վերջ կայնելու եք, որ տենք ուզում են գան գործողություններ անեք, միջև վերջ ենք, լսեք, ուրեմն երբ որ հավաք ա եղել, մենք միջև վերջ կայնել ենք։ Եթե այդ հավաքը իր նպատակին չի ասել, որովհետև մասնակիցների կեսից կամ արվել են, կամ փոշմանել են, կամ տրամադրությունը գցել են հեռացել, բայց մենք միջև վերջ ամեն հավաքի ու պանած պահանջի փոխելու, առանց պահանջի փոխելու, քանի անգամ էլ հավաք արել, տեսահոլովակների կայտ ասածից մեջ սուտ կա, ուրեմն դերցրեք ցույց տվեք, ես էլ ընդհանրապես չխոսեմ։ Հիմա անդրադառնում եմ բոլոր նրանց, ովքեր որ դենց խոսում են, կայնելու եք դուք, ինքներդ կայնելու եք, հիմա հարց եմ տալ, դենց կայնող տղերք եք։ Եկեք, այո, բա ինչ, դեզ այդ հարցը տվեք, ոչ թե մեզ, մենք միջև վերջ էլ կայնում ենք, ու պետք չի տենց եսի մինչ բաներ հորինել, ձեր պասիվությունը բան անեք էլ, ապրավդած անեք, արդարացնեք, բա ես մեկը սենց է, մեկը նենց, ես մեկ չկա, մարդիկ են, ովքեր ընդհանրապես քաղաքականության մեջ չկան, ընդհանրապես քաղաքական նպատակներ չունեն, մի շտաբը բացել են, ասել են, շտաբը ծառայելու այս ճանապարհը բացելուն, իթե որովհետև ճանապարհը չի բացվում, ոչ մի բան էլ չի լինելու։ Եվ շատ կոնկրետ հստակ խնդիրները դրված ա։ Այն մնացած ովքեր որ չգան, ասում եմ, կամ հարմարվեք, ես խոսքս չի գնում մեր մարդիկ, ովքեր որ հիմա ծառայության մեջ են, պոստ են պահում, եւ այլն, ես խոսում եմ մեր մարդիկ, որ դիվանին նստած կոմենտներ են գրում կամ հավայի շարեր են անում, կամ իրենց ակադեմիկների տեղ դրած չգիտես ինչեր են ենթադրում, հելեք քայլները տարեք ձեր հայրենիքի համար, չէ դառնալով եք թուրքի փիսիկ, էսա, էս բերել ենք հասցրել գործու սրան, այլ տարբերակ ես չգիտեմ, ոնց հայ արտահայտում որ չի վիրավորեմ, չնայած վիրավորելու տա նպատակ չունեմ, չեմ էլ վիրավորում, ապագան եմ ասում ոնց հալնելու, եւ մենք ենք բերել հասցրել սրան, մնա մենք ժողովուրդը պետքա փոխվեն, մենք պետքա փոխվենք, որպեսզի մի բանի ստացվենք, հիմա ամեն մեկը ձեզ մի հատ հարց տվեք, էլ իսկ ինչ եք արել պատերազմից հետո, որ դուք ձեզ փոխեք, ենք ինչ եք արել, հենց փոխվել է սա, երբ որ առողջ նպատմանը ծրագիր են գաղափարը ասվում, պետք է համախմբվել միասին անել, թե չենք նմեն ով է, ինչ է, որտեղից է, մի հատ գնան հասնեմ մանկապարտեզմ, եսի մի բան ինչ արել, մեկի վրա մի վեդրո կախեն, հերիք է, մենք ենք մեզ էս օրը գցել, մենք նենց տպավորությունը, որ մենք իրար ավելի շատ ենք ատում, քան թե թշնամուն, որտեղ կրկնում եմ, այդ նույն նպատակով միտինգանը, Վիտոն ուրախանում է, միտինգին քիչ մարդ ա եկել, դե կգնաք թուրքի կոշիկները կլզեք, այդ միտինգին էլ քիչ մարդ ա եկել, դեն շատ մի ուրախացեք, ինքնաբուխ միտինգ ա էլ մի ժամվա ընթացքում հայտարարվել ա, անձերի վիտակ ենք ընկել, խացա չնայած էդ էլ չպետք ա խանգարել, բայց էդ էլ, տենց դոշները տենց լավ չզգաք, որ եսի միջ, դու գիտեք թե ձեր ուզածին հասել եք էլի արդեն, ոպշում, Են ուշադրությունը չկա, կյանքն ա ստիպելու, որ մեկա ուզած չուզած առողջ ճիշտ քայլեր պետք ա անենք, իսկ այսօրվա դուրսությամբ ազգային ժողովում ներկայացրած կուսակցությունից որևէ մեկը գոնե մի դեպուտատ ոչ մի առաջարկ չի արել, ոչ մի առաջարկ, չկա տենց բան, ովքեր էլ որ խոսում են այդ կենասներից բացի ոչ մի բան չկա, իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ միասնական հայրենիքի հայտարարություններին իրանց լիդերի, ասեմ ինչումնա, միանշանակ այն ինչ որ իրանք հայտարարում են, դա ինտեգրացիան է, ինչի է տենց գնում, ուրեմն այլ ելք չի գտնում, բացի դրանից էլ միակ տարբերակն է իրանց համար այդ ամնիստիայի հարցը լուծում, ես որևիցե այլ տարամաբանություն չեմ տեսնում, որ մենք մերժենք արևմուտքի առաջարկությունը, երրորդ պետությունում հանդիպենք Ստեփանակերտ Բաքու միջնորդների ներկայությամբ բանակցություն վարենք, ուրեմն սրան ասում ենք ոչ, բա գնանք ռուս խաղապահների միջնորդությամբ, չեք տեսնում որ ռուս խաղապահներին Ալիևը շան տեղ չի դնում, բացի դրանից մի բան էլ ասեմ, ավարտենք, բայց ասում եմ որպես ուղղակի պատկերացնենք, մենք տեսել ենք որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը, կոնգրեսի այդ մարդու իրավունքների պաշտպանի այդ կոմիսիան Ալիևի շան հետ կապել են, Սադամ են ասել, Սադամ Խուսեին, Սադամ Խուսեինի մի հատ ամերիկացու աշկովն ա եկել, գնացել կախել են,
Ծերարիստ, էլ չգիտեմ ինչեր։ Տեսել եք, որ Ալիևը գոնե մի պատասխան տա։ Իրանց ադգործնախարությունը դրան անդրադառն է։ Իրանց լրատվականն գոնե մի փորձագետ մի բան ասի։ Բերաները փակեն նստել։ Սա էլ մեր համար արենցիրա ուժը որտեղ է, հարցերը որտեղ է լուծվում։ Ոչ թե Ռուսաստան, հայ Ռուսաստան, Ռուսաստանը քանի գնա, քանի վիճակը վատանալու է։ Էն է հիմա Կիև բանը դա գրավող Ռուսաստանը հիմա այն նահանջում է ու ուզում է տեսնի կարողանալու այդքանը պահի թե ոչ, ու ասեմ ինքը չի որոշում։ Ինքը այնքան ա դա պահելու, ինչքան որ արևմուտքը որոշի։ Իսկ արևմուտքը որոշել է, ինքը դա պահելու է մաքսիմում միջև ոչ լրիվ տարածքները, որոշ մաս միջև օսեն զիմա, ինչի համար, որովհետև Բայդենին այդ վախնա ձեռ տալ այդ հաղթանակը 24 թվին գնա ընտրությունների։ Ոնց ուզում են Ռուսաստանը վեդոմը իգրոկա, ինչ ուզում անում են իր հետ։ Ինքն էլ ասեմ, իդեն մեզ ծախել ա դրա համար եմ այսպես վերաբերվում։ Այո, Պուտինը մեզ ծախել ա, ինքը մեզ դավաճանել ա։ Բայց դե այս իմ վերաբերմունք ուզ դա չի նշանակում, որ մենք ասում ենք ռուսները ստեղից հել էիք, գնացեիք, հեռացեիք, չի եղել երբևիցե տենց հայտարարություններ, որ մենք ասում ենք ռուսները ստեղից գնացեիք, ոչ ասում ենք պետք է աշխատեք։ Առաջներս ենք անում տանենք կամուրջ, ընդեղ սկսենք մեր զորուսները անելը։ Մի վախեցեք, հարգելի արենակիցներ, պետք է հստակ լինենք ու պետք է մեր իրավունքները եւ մեր արժանապատվության համար պայքարեն, թե չէ կմնան, դե այսա ժենգյալը կանաչիկը, կաչի կանաչ կուտեք բան, սենց լսեք բա մեր իրավունքները, բա մեր արժանապատվությունը, թուրքին էինք ոչ խար ասում, հիմա մենք ենք կանաչ ուտելուց խոսում։ Մենք պետք է դուրս գանք ու պայքարենք, ու այսքանը հարգելի արենակիցներ, վաղը կապի մեջ եղեք, ես խնդրում եմ ուշադիր եղեք, այն ովքեր որ գաղափարին գաղափարը ընդունում են, դուք էլ ձեր ընկերների, ձեր բարեկամների ներկայացրեք, որ այլ տարբերակ չունենք, կամ թուրքի փիսիկ ենք, ինքն էլ ասեմ ինչ փիսիկ եք, այնպես փիսիկ էլ չեն է պահելու, մեկ էլ մասը ատրավլենի է սկսվելու, ինչ ուզեն անելու են, ունի մի հատ նպատակ Ալիևին, ստեղից պետքա Արցախը պետքա հայությունից մաքրի, որևէտեւ ինքը նույնիսկ ինչի այդ ասենք էլեմենտար մի բանի էլ չի համաձայնվում, ավտոնոմիա, չնայած մենք էլ չենք համաձայն, բայց ինքը ինչի չի համաձայն, որովհետև գիտե այդ ավտոնոմիան էլ է պրոբլեմ լինելու իր համար, իրանց խնդիրը կոնկրետ է դրած, պետք է մքրվի, Ադրբեջանում հայ չի պիտի ապրի, եւ իրանք գնում են այդ ճանապարհով, մարդիկ էլ թե բան փող փստահություն 91 թիվն ա, 91 թվում եք մնացել, դրա համար այսօրին եք ու միշտ է տենց եղել եք 91 թիվ, չեք իմանում աշխարհը ով ա կարգ թելադրում, ինչպիսին են միջազգային հարաբերությունները, կամ էլ հիմա էլ ասում են Սամվել Բաբայանը գնա բան, բանակցություններ, հիմա հարց ասողներին, կասեք Սամվել Բաբայանի գոնե մի հատ քաղաքական հաղթանակ, գոնե մի անգամ Սամվել Բաբայանը քաղաքական հաղթանակ ունեցել է, Սամվել Բաբայանը մի հաղթանակ ունեցել 94 թվին, ինքն էլ մերոնց կոտորելով, չգիտեմ իր խաղեր անելով, տակով, գխով, այդ հաղթանակը ունեցել է, երբ որ Բանձիցկի սպանության գնով ռազմորկաներ էր գնում, ինքն էլ իրա ուժը որ մենք մեջքից էլ կխփի, մեջքից էլ կխփի, այդ այդ է ինքը մեր տեղը հաղթել, ուրիշ ոչ մի հաղթանակ չունի ու չի էլ լինելու, ովքեր էլ որ սենց հույս են փայփայում Արցախի վիճակը կվատանա, կգանք իշխանության, ասեմ էդ էլ չեք կարալու անեք, դուք չենք տալու դուք գաք իշխանության, դուք չենք տալու որ Արցախը բանդիտները զավթեն եւ մեզ պետք չի Ռոբերտ Քոչարյան, Սամվել Բաբայանի բեսպրիձելը 94 թվի հիմա բերենք 21-րդ դարում էլ դրանով ապրենք, դրա մեջ ապրենք, մեզ դա պետք չի, դուք պետք չեք մեզ, դուք ուղղակի սլուչայնի տեղ եք հայտնված, այդ պաշտոնների մարդիկ եք, ձեզ զասլուգաները մինիմալ է, եւ ձեզ եթե բացասականի հետ միտեղ դրականը դնենք, բնականաբար բացասականը մի քանի անգամ երկշռում է, քան թե ձեր առած որոշ դրական քայլերը, որովհետեւ դուք եք այսօրին հասցրել, եվ դուք եք դա ծիրակել, եւ այսօրվա իշխանությունը սաղ Սամվել Բաբայան Ռոբերտ Քոչարյանի պրայզուոդնին է, Բակո Սահակյան, Արշավիր Ղարամյան, չգիտեմ ով կան չկան, ով կան չկան, Արկադի Ղուկասյանով, բանով, սաղ իրանց աճեցրածն է, ուրիշ մարդ չկա, եւ այն ներքևներ նրանց աճեցրածն է, դրա համար ես վիճակից դուրս չեն գալիս, եւ դրա համար ամեն գնով պետք է հենց անենք, որ այդ նույն սխալը երկրորդ անգամ չկրկնենք, հների ու ներկաների վրա, բոլորի վրա խաչենք քաշում, բոլորի վրա, իսկ Արայիկ Հարությունյանի մի հատ շանս, անցնի կոնկրետ գործողությունների, չանցնի բարձվումա սաղ իրա վրա, եւ ինքն ալնում առաջի մեղավորը, այսքանը,
Սա կրկնում եմ, Հաշվիկ, ուղղակի իմ տեսլականը, կարծիքը, բնականաբար այդ նախաձեռնող խմբի հետ շփվում ենք, որոշ բաներ տեղյակ են, որոշ փակագծեր ես բացեցի, վերայատնի վարյանտ սաբույցի, բայց դե սրանք են մեր ապագա, ես ուրիշ այլ ճանապարհ չեմ տեսնում, այսքանը, ուրեմն հարգելի արենակիցներ, դուխները մի գցեք, պետք է պայքարենք, ու որ պայքարենք հաղթելու ենք, մեզ ունենք ռեալ, ռեալ հիմքեր, բայց դե այդ իլյուզիաներից, որ ես նախկիներից, ներկաներից, մեր հյուր եկած Ռոբեն Վարդանյանը բան ինչ-որ մի բան առաջարկեն, չեն առաջարկի, հույսներիդ կտրեք, հույսներիդ դրեք ձեր վրա, Ռոբեն Վարդանյանին ասում եմ, չենք մեղադրում, ինքը որ ուզեն այլ չի կարա անի, մի հատ քայլ անի ռուսի դուրը չի գա, ինքը գնալով Լուբյանկա, դրա համար ինքը ինչքան ստեղ ա, եթե նույնիսկ Ռուսաստանը տանի մեր գլուխը դնի Թուրքիի յաթագանի տակը, Ռոբեն Վարդանյան մաքսիմում ինչ կարա անի, լուրն ստի, մաքսիմումն ա իրան, եթե չասի դե հա լավ, լավ, բերեք էլ անենք Ռուսաստանի համար, բամարդ միլիարդներ են դա աշխատել, գիտեք ինչ որ կգցեն հանկարծ, ուրեմն իրանք լավա չխառնեն, չխանգարեն, խառնում են, խանգարեն, բարդվելու մեղքը վզրներին, ու իրանք են դրա պատասխանը տալու, ուտալու են, գիտեն թե ժողովուրդը քնած են, չեն ելնում, բան որ սովածանան ելնելու են, բա ինչ են անելու, այն արդեն զգացվում է այդ աշխուժությունը և այդ տրամադրվածությունը, ուրեմն շնորհակալություն հարգելիներիս, կապի մեջ եղեք, մնացածներ կհետևենք, ամեն ինչ լավ ալնելու, լավ ալնելու, եթե ճիշտ քայլեր անենք, եթե ակտիվանանք, եթե չէ, լավ չի լինելու, բայց ես հույս ունեմ, որ կակտիվանանք։